այն ինչ մենք հիմա անում ենք, խնդիր չունի գնահատականներ տալու քաղաքական գործընթացներին, բնականաբար ցանկացած սահմանադրություն, ցանկացած ժամանակ կարելի է բարեփոխել, այստեղ որևէ արտառոցման չկա, շատ կարևոր է թե այդ ամենը, այդ գործընթացները ուր են տանում ժողովրդավարական արժեքների ու սկզբունքների արմատավորման հասարակության մեջ, թե չունեն նման նպատակ, սա ամենակարևորն է, առավել կարևոր է, քան զուտ սահմանադրության հետ կապված գործընթացները, ընդունել, փոփոխել, տեսեք կարող ենք նշել մի քանի երկրներ, որոնք շատ արագ-արագ փոխում են սահմանադրությունը, Վրաստան, Ուկրաինա, բայց չեմ կարծում, որ դրանից առանձնապես օգուտ է լինում երկրին, կամ կան երկրներ, որոնք այդքան արագ էլ չեն փոխում, այսինքն զուտ փոփոխության գործընթացում որոնել առաջընթացի կամ ոչ առաջընթացի հնարավորությունը, կարծում եմ, սխալ է, շատ կարևոր է էությունը, գործի էությունը, այսինքն պետք է ընկալել այն, ինչ արվում է, եւ ըստ այդմ տալ գնահատականներ, ընդ որում ամենակարևորը գնահատելով հենց այն, թե գործընթացը տանում է դեպի սահմանադրականություն, այսինքն արժեքների հաստատում, բարելավում, թե ոչ, սա ամենակարևորն է։ Ես հասկանում եմ ձեր հարցադրումների նպատակը, որովհետև տևական ժամանակահատված ես զբաղվել եմ քաղաքական գործունեությամբ, ոչ միայն գիտությամբ, բայց ուզում եմ, որ մեր այսօրվա խոսակցությունը մնա հենց այն հարթությունում, որի մասին ասացի, որովհետև եթե մենք ամեն ինչ վերածենք, ինչպես կուսակցությունները վերածում են զուտ օրվա քաղաքական պայքարի ենթատեքստին, կարծում եմ, այս ամեն ինչը կիմաստազրկվի։